Ինգա մամատա, կան հանգստանը, պատասխանի, ու ասա, որ ստեղ ես։ Չի անհանգստանը, ինք ուղակի իրա պարտքնա կատարում։ Կս խնդրում եմ որպես ինգեր, արի ես լարվտությունը մի կողմ դնենք, ու ամեն ինչ անենք, երբ որ վահանը շապատորը տուն գա, երեխեք իրա նորմալ դիմավորեն։ Պապի, սովան չի եղել։ Են երեխեն չկա, սինստը սպայթումա, ոստիկան երեք էլ ասմա լուսեն փախելա։ Խնդրում եմ, թող ազատը դու վերադառնա աննա, ու հիմա խոստացիր, որ կանես այն ինչ ասացի։